Դուք տեղյակ եք ինչ ստուգումներ են ներսում իրականացվում։ Աշխատակից եք։ Այո, աշխատակից եմ, բայց չգիտեմ ինչ ստուգումներ ա։ Եկել ենք, դուռը փակ ա, ոչ մեկ ոչ մի բան չի ասում, ինչ իմանամ։ Գագիկ Ծառուկյանին պատկանող բոլոր ընկերություններում խուզարկություններ են։ Ըստ ձեզ ինչ են փնտրում իրավապահները, ինչն է նրանց անհանգստացնում։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, որովհետև չեմ խորացել այդ գործերի մեջ։ Ինչ իմանամ։ Չեմ էլ լսել ինչ որ մի վատ բան, որ ասեմ ինչ որ սենց ինչ որտեղ վատ բան կա։ Դեն էս լսել ենք, որ իրա այդ պատկանող բոլոր բաներում ինչ որ ստուգումներ ա այդում, բայց ինչի համար չգիտենք։ Կարծում եք քաղաքական հետապնդում է։ Այ չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասեմ, էդի շատ դժվար է այդ հարցին պատասխանելը։ Ինչ եք կարծում, ինչ է սպասվում, օրինակ փակ են կոմբինատը, թույլ չտան այլևս աշխատի ընկերությունը։ Չեմ կարծում, երևակայ, եթե այտենց բան լիներ, հիմա բոլորին կասեին մի սպասեք, ստե գնացեք ձեր տները։ Եթե ուզենային այտենց փակեին, ինչ որ մի բան կա, չգիտեմ։ Ինչ որ հերթական ստուգումներ ա, դե ելնում ա այտենց, ես կան լսել եմ, երբ որ գալիս են այտենց ստուգումների, չեն թողնում ժողովրդին ներս մտնել, պլոմբում են ցեխերը, որ խանգարող չլինի, թե չէ ուրիշ, եթե ուրիշ բան ա, չգիտեմ։ Իսկ ձեզ հետ որևէ մեկը տնօրինությունից կապի դուրս եկել, ասել է սպասեք, գնացեք։ Դե տնօրինությունն էլ ա ստե, տնօրինությունն էլ էր ստե, բայց իրանք էլ չեն կարողացել ներս մտնել։ Իսկ ներսում ովքեր են, գիտեք, ներսում ովքեր կան։